Վարչապետ Նիկոլ Փաշինյանը այցելել է Էկոնոմիկայի նախարարություն, գերատեսչության 2023 թվականի գործունեության հաշվետվությունը քննարկելու նպատակով։ Վարչապետի աշխատակազմից հայտնում են, որ զեկույցներով հանդես են եկել Էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյանը և նախարարի տեղակալները։ Նախարարը նշել է, որ Էկոնոմիկայի նախարարության բյուջեն 2023 թվականին կազմել է 64.3 միլիարդ դրամ, 2024-ին այն ավելի կլինի 47%-ով, ինչը պայմանավորված է նախատեսված նոր ծրագրերի իրականացմամբ։ Հատկացումները կհասնեն 90.8 միլիարդ դրամի։ Քերոբյանը նշել է, որ այս տարվա համար ակնկալվում է 8.3-ից 8.5% տնտեսական աճ։ Զեկուցվել է, որ նախորդ տարվա համեմատ ներդրումներից ավելի աճել է 17.5%-ով։ Ակնկալվում է, որ արտադրողականության ծավալը կհասնի 9.6%-ի, իսկ մեկ շնչին բաժին ընկնող համախառն ներքին արդյունքով Հայաստանը բարելավում է դիրքերը։ Եթե 2017 թվականին մեր երկիրը աշխարհի պետությունների թվում գտնվել է 122-րդ տեղում, 2020-ին 112, ապա 2023-ին ըստ Աշխարհի միջազգային հիմնադրամի կանխատեսումների Հայաստանը կլինի 86-րդ հորիզոնականում։ Տեղեկացվել է, որ ընթացիկ տարում Հայաստանում ստեղծվել է մոտ 44,000 նոր աշխատատեղ, բարձրացել է միջին աշխատավարձը, աղքատության մակարդակը 26.5%-ից նվազել է 24.8%-ի։ Նախարարը հավելել է, որ գործազրկության մակարդակը երկրորդ կիսամյակի տվյալներով կազմել է 11.7% և հիշեցրել, որ կառավարության թիրախը գործազրկության մակարդակը 10%-ից նվազեցնելն է։ Ակնկալվում է, որ ընդհանուր առևտրաշրջանառությունը համախառն ներքին արդյունքի նկատմամբ կկազմի 110%, ինչը նախարարի խոսքով ռեկորդային ցուցանիշ է։ Ակնկալվում է 2023 թվականը ավարտել արտահանում համախառն ներքին արդյունք հարաբերակցության 54.5% ցուցանիշով, կառավարության թիրախը կազմում է 60%։ Վարչապետ Փաշինյանը նշել է, որ կառավարության թիրախը պետք է շարունակի մնալ տարեկան 7-ից 9% տնտեսական աճը։ Բացի կորոնավիրուսի և պատերազմի տարվանից մենք գլոբալ առումով տնտեսական աճի խնդիր չենք ունեցել։ 2019 թվականին ունեցել ենք շատ մեծ տնտեսական աճ։ 2021-ին, երբ ներքաղաքական ճգնաժամ էր, արտահերթ խորհրդարանական ընտրություններ են, արտաքին անվտանգային խնդիրներ կային, կրկին 5%-ից ավելի տնտեսական աճ ենք ապահովել։ 2022-ին ապահովել ենք 12% տնտեսական աճ, 2023-ին կապահովենք 7%-ից ավելի տնտեսական աճ։ Այս տոկոսները այդ ամեն ինչի պայմաններում։ Ամենակարևոր նախադրյալներից մեկն այն է, որ ի հեճուկս այս ամենի ապահովել է մակրոտնտեսական կայունություն։ 2024 թվականի 7% տնտեսական աճը ապահովելու համար մեր ձեռքի տակ արկագործիքները, իմ կարծիքով, արդեն բավարար են, եթե կապիտալ ծախսերի իրականացման որակը բարձրացնենք, զբաղվենք բիզնես պրոցեսների լավարկումով և այլն։ Առաջարկում եմ կենտրոնանալ մեր ձեռքի տակ եղած գործիքների կիրառման վրա, ասել է վարչապետը։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը ցավակցական խոսք է հղել Պրահայի Կարլի համալսարանում տեղի ունեցած ողբերգական դեպքի կապակցությամբ։ Խորապես վշտացած են Պրահայի Չարլզի համալսարանում տեղի ունեցած ողբերգական հրաձգության լուրից։ Իմ խորին ցավակցություններն եմ հայտնում զոհվածների ընտանիքներին և ընկերներին, մաղթում տոկունություն, իսկ վիրավորներին շուտապույտ ապահովքինում։ Հայաստանը համերաշխ է բարեկամ չեխ ժողովրդի հետ, X-ում գրել է Միրզոյանը։ Հիշեցնենք, Կարլի համալսարանում 3 կրակոցների հետևանքով ավելի քան 15 մարդ է զոհվել։ Կրակողը համալսարանի արվեստի ֆակուլտետի ուսանող է եղել։ Միջադեպի վայրում հայտնաբերվել է նաև նրա մարմինը։ Ռազմատեխնիկական համագործակցության ոլորտում Ռուսաստանի և Հայաստանի միջև կնքված գրեթե բոլոր պայմանագրերը իրականացվել են ժամանակին և բարձր որակով։ Այս մասին ՏԱՍ-ի հետ զրույցում ասել է Հայաստանում Ռուսաստանի դեսպան Սերգեյ Կոպիրկինը։ Մեր երկրների միջև ռազմատեխնիկական համագործակցությունը հիմնված է 2013 թվականի հունիսի 25-ին Ռուսաստանի Դաշնության և Հայաստանի Հանրապետության միջև ռազմատեխնիկական համագործակցության զարգացման մասին համաձայնագրի վրա, և գրեթե բոլոր կնքված պայմանագրերը արդեն իրականացվել են ժամանակին և բարձր որակով, կամ գտնվում են իրականացման վերջնական փուլում, նշել է նա։ Դեսպանը ընդգծել է, որ Մոսկվան և Երևանը նույնպես քննարկում են նոր համաձայնագրերի կնքումը։
Քննարկվում է նաև ռազմատեխնիկական համագործակցության ոլորտում մեր երկրների միջև նոր համաձայնագրերը, ասել է նա, հավելելով, որ առանձին համաձայնագրերում կան հարցեր կապված ռուսական ձեռնարկությունների, պաշտպանության պետական պատվերը կատարելու պարտավորությունների հետ, սակայն դրանք լուծվում են Ռուսաստանի և Հայաստանի համապատասխան գերատեսչությունների միջև երկխոսության ընթացքում։ Դեկտեմբերի 20-ին Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունում տեղի ունեցավ հանդիսավոր նիստ Հայաստանի անվտանգության մարմինների աշխատողի օրվա կապակցությամբ, որին մասնակցեց Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Բացման խոսքով հանդես եկավ ազգային անվտանգության ծառայության տնօրեն գեներալ-մայոր Արմեն Աբազյանը, ով շնորհավորեց ազգային անվտանգության մարմինների աշխատակիցներին մասնագիտական տոնի կապակցությամբ և ներկայացրեց 2023 թվականի ընթացքում հիմնական ուղղություններով կատարված աշխատանքի արդյունքները, միաժամանակ մատնանշեց, որ կատարելագործվել, բարեկարգվել և տեխնիկապես վերազինվել են սահմանապահ ուղեկալները, ինչպես նաև կառուցվել, կահավորվել և շահագործման են հանձնվել ծառայողական բնակարանները։ Ծառայությունում աշխատանքներ են տարվում նաև կադրերի հատուկ պատրաստության, վերապատրաստման և որակավորման բարձրացման գործընթացի շարունակական զարգացման ուղղությամբ։ 2023 թվականից անցկացվում է զինծառայողների ատեստավորման գործընթաց, որի արդյունքում զինծառայողները հնարություն են ստացել բարելավելու իրենց մասնագիտական գիտելիքները, ինչպես նաև նյութական վիճակը։ Ամփոփելով 2023 թվականի ընթացքում ազգային անվտանգության մարմինների հիմնական ստորաբաժանումների կողմից կատարված աշխատանքները, Արմեն Աբազյանը փաստեց, որ ծառայության ղեկավարության մշտական ուշադրության կենտրոնում են նաև առկա խնդիրներն ու բացթողումները, որոնք վերացնելու ուղղությամբ իրականացվում են ամենօրյա հետևողական աշխատանքներ։ Մասնագիտական տոնի կապակցությամբ անվտանգության մարմինների աշխատակիցներին շնորհավորեց նաև Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, ով շնորհակալություն հայտնեց ծառայության աշխատակիցներին աշխատանքի որակը շարունակաբար բարձրացնելու և վճռականության համար։ Ծառայության աշխատանքը շատ բարձր եմ գնահատում և իհարկե յուրաքանչյուրս հասկանում ենք և բոլորն են հասկանում, որ ազգային անվտանգության ծառայության բնույթը շատ բարդ է և ազգային անվտանգությունում ծառայելը հեշտ չէ և դա նորմալ է, որ ազգային անվտանգությունում ծառայելը հեշտ չէ, որովհետև իհարկե այստեղ ավելի բարձր ստանդարտներ պետք է գործեն և ես կարծում եմ, որ մեր ընդհանուր ցանկությունն է և նաև ծառայության հեղինակության, մասնագիտության հեղինակության առումով իհարկե նաև դուք եք առաջին հերթին շահագրգիռ, որպեսզի ազգային անվտանգության ծառայությունում ստանդարտները գնալով բարձրանան, բոլոր ստանդարտները, մասնագիտության ստանդարտները, բարևարկության ստանդարտները, պրոֆեսիոնալիզմի ստանդարտները, իհարկե շատ կարևոր է նաև, որ սոցիալական երաշխիքների ստանդարտները նույնպես բարձրանան։ Ազգային անվտանգության մարմինների աշխատողի օրվա կապակցությամբ հայրենիքի անվտանգության, իրավակարգի և օրինականության ամրապնդման գործում ներդրած ավանդի համար Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը ազգային անվտանգության ծառայության մի խումբ աշխատակիցների պարգևատրեց Հայաստանի Հանրապետության վարչապետի հուշամեդալով։ Վարչապետը նշեց, որ Հանրապետության նախագահին միջնորդություն է ներկայացրել ազգային անվտանգության ծառայության մի խումբ աշխատակիցների մարտական ծառայության մեդալով պարգևատրելու մասին։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը հավելեց նաև, որ Հանրապետության նախագահի հրամանագրով ազգային անվտանգության ծառայության տնօրեն գեներալ-մայոր Արմեն Աբազյանին շնորվել է գեներալ-լեյտենանտի զինվորական կոչում, իսկ ազգային անվտանգության ծառայության տնօրենի տեղակալ Անդրանիկ Սիմոնյանին գեներալ-մայորի զինվորական կոչում։ Օրվա խորհրդին համահունչ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության տնօրենը, տեղակալները, գլխավոր վարչությունների ղեկավարները և Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերի հրամանատարի առաջին տեղակալ շտաբի պետը հարգանքի տուրք մատուցեցին և ծաղիկներ խոնարեցին հայրենիքի հանդեպ իրենց պարտքը կատարելիս զոհված և հերոսացած սահմանապահների հիշատակին կանգնեցված խաչքար հուշակոթողներին։ Երկող համագործակցության զարգացման ուղված ամենամյա համաժողովը այս տարի անցկացվել է Մոսկվայի Պրիորովի անվան վնասվածքաբանության և օրթոպեդիայի ազգային բժշկական գիտահետազոտական կենտրոնում նվիրված վնասվածքաբանության, օրթոպեդիայի և վերականգնողական բուժման արդի հարցերին։
Առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանի գլխավորած պատվիրակության կազմում էին առողջապահության նախարարի տեղակալը Արմեն Գասպարյանը, բժիշկ մասնագետներ, ովքեր հանդես են եկել վնասվածքաբանության և օրթոպեդիայի բժշկական օգնության թեմայով զեկույցներով։ Համաժողովի շրջանակներում համագործակցության համաձայնագիրը ստորագրվել Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության, Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնի և Ռուսաստանի Դաշնության առողջապահության նախարարության Պրիորովի անվան վնասվածքաբանության և օրթոպեդիայի ազգային բժշկական գիտահետազոտական կենտրոնի միջև։ Անահիտ Ավանեսյանը նշել է, որ համաձայնագրի կնքումը կարևոր քայլ է, երբ բժշկական կենտրոնների փոխշահավետ համագործակցությունը ապագայում շոշափելի արդյունքներ կտա։ Սեպտեմբերի 25-ին Ստեփանակերտի վառելիքի պահիստի պայթյունի հետևանքով զոհվել է 218 քաղաքացի, 120-ը վիրավորվել, 21 քաղաքացի անհետ կորած է համարվում, փոխանցել են քննչական կոմիտեից։ Արցախի այն բնակիչները, որոնք պայթյունի հետևանքով ունեն անհետ կորած անձ և դեռևս չեն դիմել վարույթ իրականացնող մարմնին, քննչական կոմիտեն հորդորում է դիմել նույնականացում իրականացնելու համար, ասել է Գոր Աբրահամյանը։ Նա նաև փոխանցել է, որ պայթյունի հետևանքով զոհված քաղաքացիներից 3-ի ինքնությունը դեռ չի պարզվել։ Ստեփանակերտ ասկերան ավտոճանապարհի հարակից տարածքում սեպտեմբերի 25-ին բենզինի պահեստում ուժեղ պայթյուն տեղի ունեցավ։ Այդ օրը Արցախից հայտնեցին, որ կան զոհեր, վիրավորների թիվը անցնում է 200-ը։ 3 օրում պայթյունից բոլոր տուժածները տեղափոխվեցին Հայաստան, հիմնականում ծանր, կայուն ծանր վիճակում։ Պետական եկամուտների կոմիտեի հետաքննության և օպերատիվ հետախուզության վարչությունը 2023 թվականի ընթացքում մշտապես միջոցառումներ է իրականացրել առանց ակցիզային դրոշման շիծ խախոտի իրացման դեպքերի բացահայտման ուղղությամբ։ Հետաքննության և օպերատիվ հետախուզության վարչության ու ՊԿՍ ստորաբաժանումների կողմից համատեղ ձեռնարկված միջոցառումների արդյունքում 2023 թվականի ընթացքում հայտնաբերվել և արգրավել է օդային և ցամաքային ճանապարհով անօրինական եղանակով Հայաստանի Հանրապետությունից արտահանվող շուրջ 1.5 միլիոն տուփ առանց ակցիզային դրոշմանի շիծ խախոտ։ Նշված դեպքերի արդիվ քննչական կոմիտեի տնտեսական հանցագործությունների և մաքսանենգությունների դեմ պայքարի գլխավոր վարչությունում նախաձեռնվել են քրեական վարույթներ, որոնց շրջանակներում քրեական վարույթների համար նշանակություն ունեցող բազմաթիվ վայրերում դատանի որոշումներով կատարվել են խուզարկություններ։ Միաժամանակ Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեի և ՊԿ հետաքնության և օպերատիվ հետախուզության վարչության աշխատակիցների իրականացրած վարույթային և ապացուցողական ծավալուն գործողությունների, օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում ձեռք բերված փաստական տվյալների հիմքով վարույթն իրականացնող մարմինը միջնորդություն է ներկայացրել դատարան, առանց ակցիզային դրոշմանի շիծ խախոտ արտադրած ընկերության սեփականատիրոջն ու ընկերության տնօրենի նկատմամբ կալանքը որպես խափանման միջոց ընտրելու համար, որոնք բավարարվել են։ Միայն ու ժամանակ հետաքնության և օպերատիվ հետախուզության ու ներքին անվտանգության վարչություններ օպերատիվ տեղեկություններ էին ստացվել այն մասին, որ ծխախոտ արտադրողները սկսել են առանց նշագրման սպիտակ տուփերով ծխախոտ վաճառել։ Ստացված տվյալներն իրացնելու նպատակով ՊԿ հետաքնության և օպերատիվ հետախուզության ու ներքին անվտանգության վարչությունների կողմից մշակվել, ձեռնարկվել և իրականացվել են համալիր օպերատիվ հետախուզական միջոցառումներ, որոնց ընթացքում ծածկագրված եղանակով կատարվել են հսկիչ գնումներ։ Արդյունքում կատարված հսկիչ գնումներով արձանագրվել են առանց անվանման, առանց որևէ նույնականացման տվյալների, ակցիզային դրոշմանիշներով չդրոշմավորված ծխախոտների շուրջ 5170 տուփի վաճառքի դեպքեր։ Բացի այդ, վաճառողների մոտից հայտնաբերվել են շուրջ 38870 տուփ չդրոշմավորված և առանց որևէ նույնականացման տվյալների ծխախոտ։ Հսկիչ գնումներին զուգահեռ օպերատիվ հետախուզական միջոցառումներ են իրականացվել ծխախոտի արտադրությամբ զբաղվող ընկերությունների արտադրամասերում և պահեստային տարածքներում, որտեղից հայտնաբերվել են առանց անվանման, առանց որևէ նույնականացման տվյալների, ակցիզային դրոշմանիշներով չդրոշմավորված ծխախոտներ և դրանց արտադրության հետքեր։ Հաշվի առնելով, որ ձեռք բերված արդյունավետ օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում ձեռք բերված փաստական տվյալներով հաստատվել է, որ տվյալ ընկերությունները զբաղվել են առանց անվանման, առանց որևէ նույնականացման տվյալների, ակցիզային դրոշմանիշներով չդրոշմավորված ծխախոտների արտադրությամբ և վաճառքով ձեռք բերված ելակետային տվյալների հիման վրա կատարվել են պետությանը պատճառված վնասի նախնական հաշվարկներ, որոնց հիմքով քննչական կոմիտեի տնտեսական հանցագործությունների և մաքսանենգությունների դեմ պայքարի գլխավոր վարչությունում նախաձեռնվել է քրեական վարույթ։ Ներկայումս օպերատիվ հետախուզական միջոցառումներն ու վարույթային գործողությունները շարունակվում են, հանցավոր շղթաներում ներգրաված բոլոր անձանց հայտնաբերելու և նրանց առարկներին քրեաիրավական գնահատական տալու նպատակով։
Պետական եկամուտների կոմիտեն ծխախոտ արտադրողներին եւ վաճառողներին հորդորում է չարտադրել եւ չվաճառել առանց ակցիզային դրոշմանիշների, առանց հսկիչ նշանների, ինչպես նաեւ առանց անվանման, առանց որևէ նույնականացման տվյալների եւ ակցիզային դրոշմանիշներով չդրոշմավորված ծխախոտներ։ ՊԵԿ-ը բոլոր նմանատիպ արատավոր երևույթները բացահայտելու նպատակով շարունակելու է օգտագործել իր ողջ գործիքակազմը։ Աբովյան համայնքի Գեղաշեն գյուղի Հեքիաթ մանկապարտեզում տարվա ընթացքում կառուցապատման ծավալուն աշխատանքներ են կատարվել։ Բնակավայրի բոլոր երեխաների հաճախումը ապահովելու նպատակով մանկապարտեզում կառուցվում է նոր մասնաշենք, որը կունենա 30 երեխայի համար նախատեսված խմբասենյակ, քնասենյակ եւ խաղասենյակ։ Շինաշխատանքները շարունակվում են։ Հաջորդ տարվա ընթացքում նոր մասնաշենքը կընդունի մանկապարտեզի հերթում սպասող փոքրիկներին։ Ցկնաբույսները կրկին բողոքի են դուրս եկել։ Նրանք այս անգամ իրենց բողոքի ցույցը սկսել են փողոց փակելով։ Ցկնաբույսները միակողմանի փակել են Հրազդան մարզադաշտից հաղթանակի կամուրջ տանող հատվածը եւ քայլերթով շարժվել են դեպի կառավարության շենք։ Նրանք պահանջում են չեղարկել ազգային ժողովում ընդունված ցկնաբուծական տնտեսությունների վերաբերյալ օրենքը։ Հիշեցնենք, խորհրդարանում նոյեմբերի 22-ին ընդունվել է ջրային օրենսգրքում փոփոխությունների նախագիծը, ըստ որի Հայաստանի ձկնաբուծական տնտեսությունները, որոնք ջուր են ստանում ստորգետնյա հորատանցքերից, պետք է օգտագործեն միայն ջրի շրջանառության խնայող համակարգեր։ Փակ համակարգով աշխատող ընկերությունները այսօր չեն աշխատում, սնակացել են, որովհետև փակ համակարգով ինքնարժեքը բավականին բարձրանում է։ Մենք չենք ուզում գնալ նույն ճանապարհով, նշել է ձկնաբուծներից մեկը։ Բացի այդ, ըստ նրա, մասնակետի խնդիր կա։ Ըստ ձկնաբույծի ձուկը ապրում է +8-ից +18 ջերմաստիճանի ջրում, իսկ նման համակարգում նրա խոսքով ձուկը չի կարող ապրել։ Նշենք, որ ջրային ռեսուրսների վատնումը նվազեցնելու նպատակով կառավարությունը որոշել է, որ հաջորդ տարվանից ձկնաբուծարանները կաշխատեն փակ ցիկլով, իսկ սա նշանակում է, որ բնական աղբյուրից վերցված ջուրը ձկնաբուծարանին ծառայելուց հետո չի հոսի հետ դեպի բնություն, այլ կմնա և ֆիլտրերի միջոցով անցնելուց հետո նորից կօգտագործվի։ Ըստ ձկնաարտադրողների, այս օրենքի կիրառման դեպքում իրեն չեն կարողանալու աշխատել և կանգնելու են փակման շեմին։ Ձկնաբույսները հանդիպել են նաև շրջակա միջավայրի նախարարը Հակոբ Սիմիդյանին, սակայն այս հարցում այդպես էլ ընդհանուր հայտարարի չեն եկել։ Պետական եկամուտների կոմիտեի ներքին անվտանգության վարչությունում ձեռք բերված տվյալների համաձայն, ներքին անվտանգության վարչության աշխատակիցները հսկողական միջոցառումների իրականացման ընթացքում այցելություն են իրականացրել Հայաստանում ՄՍԱՄ-թերքի ներմուծմամբ զբաղվող ընկերության կողմից ոչնչացում մաքսային ընթացակարգով հայտարարագրված 25.5 տոննա քաշով հավիս առեցված կրծկամսի ոչնչացման համար նախատեսված տարածք և ներկա գտնվել ոչնչացման գործընթացին։ Քանի որ ներմուծված հավի կրծկամսի խմբականակը համապատասխան մարմնի կողմից իրացման համար չի ստացել թույլտվություն, տվյալ խմբականակը ըստ մաքսային ընթացակարգի հայտարարագրվել է ոչնչացման ենթակա։ Իրականում, սակայն, պարզվել է, որ ոչնչացման ենթակա ՄՍԱՄ-թերքի մի մասը տվյալ ընկերությունը փոխարինել է այլ կենդանիների ոսկորներով, դատարկ տուփերով, ավելին, պարզվել է նաև, որ ապրանքի քաշը ևս չի համապատասխանել հայտարարագրում նշված քաշին։ Հետագա հսկողության արդյունքում էլ պարզ է դարձել, որ 25 տոննա 500 կիլոգրամ քաշով հավի կրծկամսից 15 տոննա 840 կիլոգրամ քաշով ոչնչացման ենթակա կրծկամիսը առհասարակ առկա չի եղել։ Այս ամենը հաշվի առնելով, ներքին անվտանգության վարչության աշխատակիցների կողմից տեղում կանխվել է ոչնչացման գործընթացը։ Փաստի առթիվ, Պետական եկամուտների կոմիտեի Երևանի մաքսային սպասարկման կենտրոն մաքսատուն վարչության աշխատակիցների կողմից կազմվել է արձանագրություն։ Մաքսային կարգավորման մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 308-րդ և 316-րդ հոդվածների հատկանիշներով թույլ տված խախտումների համար ընկերությունը տուգանվել է ավելի քան 6,900,000 ՀՀ դրամի չափով։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի, դեկտեմբերի 21-ից 22-ը ոստիկանության ստորաբաժանումները բացահայտել են հանցագործության 48 դեպք, որոնցից 3-ը նախկինում կատարված։ Հայտնաբերվել է 1 անհետ կորած և 1 հետախուզվող, կամավոր ներկայացել է 3 հետախուզվող։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է մարմնական վնասված պատճառելու, անձնական ունեցվածքի գողության և ճանապարհատրանսպորտային պատահարի 1-ական դեպք։ Անցած 1 օրվա ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 9 պատահար, 1 մարդ զոհվել է, 8-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Ֆինքա Հայաստանը նշում է երկրում իր հաջող գործունեության 25 ամյակը, որի արդիվ մեկնարկել է իր նոր խորհրդանիշը՝ Ռոլի անվանմամբ։
Ֆինքայի մարքեթինգի վարչության ղեկավար Իռենա Բալայանը հանգամանալիս ներկայացրել է նոր խորհրդանիշը։ Սամեր Ռոլին է, ով ստեղծվել է Ֆինքայի 25-ամյակի կապակցությամբ։ Ֆինքան 25 տարի է ինչ Հայաստանում ծավալում է իր գործունեությունը, եւ սա ուզում եմ նշել, որ ռեբրենդինգ չէ, այլ նոր խորհրդանիշի մեկնարկ, ով իր մեջ ամփոփում է տեսեք խաղալիք է, որը որ տատանվում է աջև ձախ տարբեր գործուներով եւ վերջում կայունանում, ինչպես եւ բոլորս, նաեւ մեր հաճախորդները կյանքի տարբեր փուլերում գործոնների ազդեցությամբ ենթարկվում են տատանումների եւ մեր դերասրանում կանում է նրանում, որ մենք պետք է լինենք մեր հաճախորդների կողքին, աջակցենք նրանց եւ նրանց ֆինանսական տատանումների ընթացքում բերենք ֆինանսական կայունության։ Հավատարի մնալով իր արժեքներին, այդ թվում կայունության ապահովում, հաճախորդամետ մոտեցում, վստահություն եւ հուսալիություն, Ֆինքան մատուցում է հասանելի ու թափանցիկ ֆինանսական ծառայություններ, դառնալով իր հաճախորդների վստահելի ու հուսալի գործընկերը ֆինանսական խնդիրների հաղթահարման եւ կայունության ապահովման գործում, որում այսուհետ նաեւ Ֆինքային աջակցի ռոլին։ Ֆինքա Հայաստանի գլխավոր գործառնական տնօրենը ասում է, որ մեկնարկում է նաեւ առցանց տարբերակով վարկավորում։ 24 թվականի եւ հիմա մեր դեր նպատակն է արցանց վարկավորման համակարգի ներդրումը, մեկնարկատրված է եւ մենք հաշված շաբաթների ընթացքում արդեն ունենանք թվային վարկավորման սթորինգային համակարգի միջոցով որոշումների ավտոմատ կայացման նոր հարթակը։ Ֆինանսավորման ծրագրերի արդյունավետությունը բարձրացնելու եւ դրան շարունակական հաջողությունը ապահովելու նպատակով Ֆինքան համագործակցում է բազմաթիվ միջազգային ներդրումային եւ ֆինանսական կազմակերպությունների հետ։ 25 տարվա ընթացքում Ֆինքան նշանակալի դեր է խաղացել Հայաստանի համայնքների զարգացման գործում։ Ֆինքա Հայաստանի գլխավոր տնօրեն Սթիվեն Հասը ասում է, որ ցանկանում են առանձնանալ եւ ճանաչվել որպես առաջադեմ կազմակերպություն։ We want to stand out and be known as the one that's progressive. Հաճախորդների համար այն հեշտ եւ հարմար է, տեխնոլոգիա եւ բիզնես վարելու համար։ Նրանք շարունակում են զբաղվել բիզնեսով, մտածելով դեռ երկար տարիներ կօգնենք նրանց զարգացնել բիզնեսը եւ ապահովել իրենց ընտանիքների ավելի լավ ապրուստը, քանի որ ամբողջ երկրում գործ ունենք ցածր եկամուտ ունեցող անհատների հետ, ուստի օգնում ենք նրանց լավացնել իրենց ապրուստը, ստեղծել նոր աշխատատեղեր։ Վերափոխումները թույլ են տալիս մեծացնել բիզնեսը եւ առաջիկա տարիներին աշխատել ավելի շատ հաճախորդների հետ։ Ինչպես հավաստի ասում է Ֆինքա Հայաստանի գլխավոր տնօրենը, Ֆինքա Հայաստանը կշարունակի լինել իր հաճախորդների կողքին, ներդրումներ կատարելով աղքատության նվազեցման ուղղված գործընթացում, վարկային եւ այլ ծառայությունների ոլորտում, ինչպես նաեւ նպաստելով համայնքների զարգացմանը հատուկ մշակված վարկերի եւ կորպորատիվ սոցիալական պատասխանատվության ծրագրերի միջոցով։ Ֆինքա ֆինանսական դատարաններից դեպի կայունություն։ Հիդրոթերևութաբանության եւ մոնիթորինգի կենտրոնի տնօրենի տեղակալ Գագիկ Սուրենյանը Facebook-յան իր էջում գրել է. Այսօր ձմեռային արևադարձն է։ Վաղվանից սկսած ցերեկվա տևողությունը սկսում է երկարել, գրել է Սուրենյանը։ Նշենք, որ ձմեռային արևադարձը տարվա 2 օրերից մեկն է, երբ արեգակը գտնվում է երկնային հասարակածից ամենամեծ անկյունային հեռավորության վրա։ Այդ օրը հորիզոնի նկատմամբ արեգակի բարձրությունը նվազագույնն է։ Ձմեռային արևադարձի օրը ցերեկը ամենակարճն է, իսկ գիշերը ամենաերկարը։ Ձմեռային արևադարձի նշանակությունը կայանում է գիշերվա երկարացման եւ ցերեկվա կարճացման երևույթի շրջադարձի մեջ։ Կախված օրացույցի շեղումներից ձմեռային արևադարձը հյուսիսային կիսագնդում տեղի է ունենում դեկտեմբերի 21-ին կամ 22-ին, իսկ հարավային կիսագնդում հունիսի 20-ին կամ 21-ին։ Տարբեր մշակույթներում այս իրադարձությունը ընկալվում էր տարբեր ձևով, բայց ժողովուրդների մեծամասնության մոտ դա որակվում էր որպես վերածնունդ։ Այդ օրը կազմակերպվում էին խնջույքներ, ծիսակատարություններ, հանդիպումներ եւ այլ տոնակատարություններ։ Դեկտեմբերի 22-ին ժամը 09:00-ի դրությամբ Դիլիջանի եւ Տիգրանաշենի ոլորաններում Վարդենյանց լեռնածքում Մարտունի Վարդենից գնդեված ջերմուկ Երևան Գառնի ավտոճանապարհներին տեղ-տեղ մերկասառույց է։ Միջպետական եւ հանրապետական նշանակության բոլոր ավտոճանապարհները բաց են։ Այս մասին հաղորդագրություն է տարածել ճանապարհային դեպարտամենտը։ Ճանապարհաշինարարները ավտոճանապարհներին իրականացնում են մաքրման եւ աղ ավազով մշակման աշխատանքներ։
Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարության փրկարար ծառայությունն է տեղեկացնում է, որ Հայաստանի Հանրապետության տարածքում կան փակ ավտոճանապարհներ։ Փակեն Արագոծոտնի մարզում Ամբերտ Բարձր լեռնային օդերևութաբանական կայանից դեպի Ամբերտ ամրոց և Քարիդ լիշտանող ավտոճանապարհները։ Վայոց Ձորի մարզի Ջերմուկ քաղաք տանող ավտոճանապարհին Սյունիքի մարզի Տաթև Լծեն Գորիս Սիսիան Զանգեր կոչվող հատվածներում տեղտեղ առկա է մերկասառույց։ Փրկարար ծառայությունը նաև հայտնում է, որ Ստեփան Ծմինդան Լարտ ավտոճանապարհը բաց է բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների համար։ Վարորդներին խորհուրդ է տրվում երթևեկել բացառապես զմերային անվտանգներով։